Երկրական զու երկրների Թուրքիայի Ադրբեջանի Ղազախստանի Ուզբեկստանի եւ Ղրղեստանի հատուկ ծառայությունների ղեկավարների փակ հավաքի ժամանակ Ադրբեջանի պետանվտանգության ծառայության ղեկավարը սպառնացել է Հայաստանի ընդդիմությանը։ Նրա սպառնալիքներով ողողված է ադրբեջանական ամբողջ մեդիան։ Ալի Նագիևը խորն ափսոսանք է հայտնել, որ Հայաստանում ռևանշիստական ուժերը դեռ չեն հրաժարվել իրենց սադրիչ մտադրություններից, և որ այդ երկրի անդիմությունը լուրժ փորձեր է լուշ, փորձե անում խաթարելու Ադրբեջանի եւ Հայաստանի հարաբերությունների կալկավորման գործընթացը։ Ադրբեջանցի այս պաշտոնյան թյուրքալեզու միューズ երկրների գործընկերների ներկայությամբ ասել է, որ Ադրբեջանի հատուկ զառայութները մշտական զգոնությամբ հետևում են այդ ամենին եւ ցանկացած բացասական վիճակ կզսպեն վճռականորեն։ Հայաստանից բացի այս պաշտոնյան զբառնացել է նաեւ Իրանին։ Հարավան ողջ երկրների տələսքից մի շարք արմատական շրջանակներ parb beraberաբար շարունակում են իրենց գործունեությունը, որոնն ուղղված է Ադրբեջանի ներսում եւ տարածաշրջանում քաղաքունությունն ու խաղաղությունը խաթարելուն։ Հայաստանում Իրանագետ Արտիոմ Տոնոյանը բացատր Ադրբեջանցի Պաշոնյան այս հայտարարություններով թյուրքական աշխարհին փորձում է դուրս բերել Հայաստանի եւ Իրանի դեմ։ Հաշվի առնելով որ Ալի Նագիևի ելույթը դերյի ունեցել թյուրքալեզու երկրների հատուկ ծառայությունների ղեկավարների միջավայրում, իսկ խավակի բուն եւ իրանական նպատակը պանթուրանական նախագծի կյանքի կոչմանը վերաբերող խնդիրների քննարկումն է, ապա Ադրբեջանի ներկայացուցիչը չի իր մասով արձանագրել այս ծրագրի իրականացմանը խանգարող երկու հիմնական խոչընդոտ։ Հայաստանի Հանրապետության, Իրան եւ Ազգային ինդ Եվ ամենաուշագրավնայինը որ Թուրքալեզու երկրների այս հավաքին չի մասնակցել Թուրքմենստանը, հակառակ Թուրքիայի նախագահի Ջանկերին, այս երկիրը չի միանում թուրքական այս ձևաչափին, որի առաջնային նպատակներից մեկն է Թուրքիան եւ Էրդողանի ներկայացնել որպես թուրքական աշխարհի առանցքնorth, ինչը Թուրքմենստանը պատրաստ չէ ընդունել։ Անի Ավետյան, Ժամ լրատվական։